Վերահսկողության վարչությանը սկողական 5 ուսումնասիրել եւ զանգերի սպասարկման կենտրոնի հեռախոսահամարներով ստացված հեռախոսազանգերի ակտիվ քաղաքացի բջջային հավելվածով քաղաքացիների կողմից փոխանցված տվյալների եւ դրանց տրված պատասխանների վերաբերյալ ներկայացնել մանրամասն տեղեկատվություն։ Հարգելի պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում քարտուղարության զանգերի սպասարկման եւ աջակցման ծառայության միջոցով Մարբրի փաստաշրջանության համակարգ մուտագրվել է թվով 115 դիմումահազանգ, որից լուծում տրված 814, ընթացքի մեջ 118։ Բայց նորից կասեք թվերը, մի քիչ բարձր, խնդրում եմ։ Միացրեք։ Սպասարկման աջակցման ծառայության միջոցով Մալբրի փաստաշրջանառության համակարգ մուտագրվել է թվով 1115 դիմումահազանգ, որից լուծում տրված 814, ընթացքի մեջ 118։ Ուշացումով կատարված 115, որից գերակշռող մասը հանդիսանում են թափառող կենդանիների խնամքի կետրոն հողակին մակագրված դիմումները։ Պատասխան գրությունները կցված, սակայն փաստացի աշխատանքը չկատարված 55, որից հիմնական մասը վերաբերում են կոմունալ տնտեսության և շին բարեկարգման բնագավառներին։ Քաղաքացիների կողմից բարձրացված կոմունալ տնտեսության վերաբերող խնդիրների մասին դիմումներին պատասխանել ենք, ու վերջիններից կողմից բարձրացված խնդիրների վերաբերյալ տեղեկացրել ենք համապատասխան ընկերություններին, հեծ կամ վիոլա ջուր ընկերություններին։ Արդյունքում գործը ժամկետի մեջ փակվում է, սակայն խնդրի լուծման ընթացքը մնում է մեր վերահսկողությունից դուրս։ Փոսանցման աշխատանքների վերաբերյալ քաղաքացիների դիմումներին պատասխանում ենք, որ կիրականացվի 24 թվականի ծրագրով կամ եղանակային պայմաններից ելնելով այս պահին փոսանցման աշխատանքները չեն կարող իրականացվել։ Արդյունքում գործը փակվում է և այդ հարցը ևս մնում է վերահսկողությունից դուրս։ Ժամկետաշ չկատարված դիմումները կազմում են 13։ Աշխատակազմի քարտուղարի հանձնարարությամբ, ինչպես նաև մեր նախաձեռնությամբ, մանրամասն ուսումնասիրել են դժգիս ծառայության միջոցով մուտքագրված 13 գործ, որոնց վերաբերյալ զեկուցվել է աշխատակազմի քարտուղարին, և ներկայացվել են առաջարկություններ կիրառել կարգապահական տուժ ծառայական պարտականության չկատարման կամ թերի կատարման համար։ Շնորհակալություն։ Ես ձեր զեկույցը ինչ պարբերականությամբ ենք ֆիքսել։ Ամիսը մեկ անգամ։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Իսկ թվերի մեջ մենք ունենք այս 1115-ից քանիսնա, որ հավելվածով է արձանագրված։ Պարոն Ավինյան, այդ հավելվածի մասով կխնդրեմ մի շաբաթ հանձնարարը կներկայացրեք, ավելի մանրամասն կներկայացնեք։ Հաջորդ ձեր զեկույցի ժամանակ պետք է խնդրեմ նաև տարանջատված ասեք, որ նա որ հավելվածով է ներկայացվում, որ տոկոսն է այս ամբողջականի, արձանագրենք, որ ունենք խնդիրներ ասֆալտապատման, մասնավորապես փոսալցման աշխատանքների հետ կապված, որոնք որ բնական են եղանակային պայմաններում փոսալցում չի իրականացվում, ենթադրաբար կոմունալ տնտեսության վերաբերող հարցերը շատը կոյուղուն կարող են վերաբերել, որ բազմաթիվ խնդիրներ ունենք Երևան քաղաքում և այստեղ կոմպլեքս լուծումներ ենք քննարկում կառավարության գործընկերների հետ։ Մնացած 13-ի մասով պետք է խնդրեմ առանձին զեկույց ներկայացնեք, թե որ 13 դեպքերում առհասարակ որ պատասխան չի տրվել։ Խնդրում եմ հաջորդ հարցը։